Վերակենդանացման բաժանմունքները խիստ ծանրաբեռնված են, ծանր ու ծայրահեղ ծանր վիճակում գտնվողները շատանում են, վարչապետը վերջին թվերն է հրապարակում։ Երեկվա դրությամբ ծանր վիճակում գտնվում են 358 պացիենտ, ծայրահեղ ծանր վիճակում 58 պացիենտ, թոքային օդափոխման սարքին միացված 15 պացիենտ։ Պոլիկլինիկայի տնօրենը ևս հայտարարում է, որ ծանր դեպքերը շատանում են, մարդիկ արդեն ոչ թե 1-1, այլ ընտանիքներով են դիմում։ Պոլիկլինիկայում ստեղծվել է շրջիկ բրիգադ նմուշարումները տանը վերցնելու համար։ Եթե վիճակը գնահատվում է համապատասխան նախարարի հրամանի տրված չափորոշիչների, այդ հիվանդները արդեն տեղափոխվում են հիվանդանոց, դրանց մեջ են մտնում քրոնիկ հիվանդություններով ուղեկցվող հիվանդները, 60 տարեկանից բարձր հիվանդները, թոքաբորբերը և իհարկե ծանր հիվանդները։ Ասուլիսին ներկա բժիշկը պացիենտների հարազատների հետ շփվելու հնարավորություն չունի, այս տարբերակով է կոչանում, մարդուն չհասցնել ծայրահեղ վիճակի։ Չհասցնել բանը դրան, որպեսզի հետո բժիշկները մեծ ազնագազմով չկարողանան այդ մարդկանց կյանքին որևէ օգուտ տալ։ Ժամը լրատվականը վարչապետից ճշտում է, թե ինչու են պակասել թեստավորումները և երբ կսկսվի տեղական թեստերի արտադրությունը։ Թեստավորումները իրականացվում են ըստ ցուցումների, ուի գիտեք, որ առողջապահության նախարարի կողմից սահմանված կանոններ կան, թե որ պարագայում և որ դեպքում է պետք տեստավորել քաղաքացիներին։ Մոլեկուլյար կենսաբանության ինստիտուտը ավարտել է լաբորատոր փորձարկումները և դիմել է առողջապահության նախարարություն անկախ փորձարկումները կազմակերպելու համար։ Առողջապահության նախարարությունը շուտով մի քանի օրվա ընթացքում այս պրոցեսը ավարտինքը հասցնի, որից հետո հնարավոր կլինի սկսել թեստերի արտադրությունը, նախատեսված է 100,000 թեստի արտադրություն, օրական 1,000-ից 2,000 թեստի արտադրություն։ Հակահամաճարակային կանոնները շատ դեպքերում չեն պահպանվում, միայն մեկ օրում 1,300 հոգի է տուգանվել դիմակ չկրելու կանոնը խախտելու համար, պարետի որոշումները չկատարելու համար դադարեցվել է 87 կազմակերպության գործունեություն։ Շաքիղ Ազերան, ժամը լրատվական։